Abriss! Իմ ուժը եւ ցանկացած մարդուժ կարծում եմ իր հոգու մեջ է, եթե հոգով դու ամուր ես, հոգով ուժեղ ես, գիտակից ես, ամեն ինչ կարող ես հաղթահարել։ Ահա Պարաբաս կամարտի Եվրոպայի առաջնության կրկնակի աշխարհի առաջնության երրակի չեմպիոն Սարգիս Ստեփանյանն օրերանց Փարիզում իր ուժերը կչափի միայն 1 ձախ ձեռքով։ Պարալիմպիկ խաղերում նա Հայաստանը ներկայացնող 3 ատլետներից մեկն է։ 4 կիլոգրամանոց գունդ է հրելու 6 անգամ, որքան հեռու, այնքան մեդալին մոտ։ Գունդ հրելու ժամանակ իրավունք չկա, տազը նստատեղը կտրվի։ Հեսա գևը կկապի ու կսկսենք գցել։ Լավ, հա։ Տեսեք քանի անկյունից, էլի հետևից, կողքից, որ այս ամբողջ խնդիրը, որ տազը չկտրվի։ Մեկնելուց առաջ վերջին մարզումներն են Արտաշատի մարզադաշտում։ Ես միշտ տականանք։ Գլխով ձգում ես, ընդեն նորս ես խփում ես։ Գունդ հերող երբեմնի առաջատար մարզիկ, այսօր մարզիչ Վարդան Եղիազարյանն է իր խորհուրդներով այստեղ սպասում Սարգսին, ձախով ողջունում է նրան ու մի քանի փորձնական նետումից հետո սկսում գլխավոր մարզումները։ Չես կարա։ Դեմ կարա, դետես։ Ամենից շատ չեմպիոնին ոգևորում է չես կարող բարակապակցությունը։ Դա լսելիս նա գրանցում է մարզումների ընթացքում լավագույն արդյունքը։ Այսի լավն էր։ Անհատական մարզիչ Գևորգ Ստեփանյանը քչախոս է, չափիչ սարկն առած ընդնում է երկաթե գունդն ու գոտեպնդման խոսքեր նետում ի պատասխան։ Հենց այս ձեռքի բազուկն է Սարգիս Ստեփանյանին բազմաթիվ հաղթանակներ բերել հաշմանդամություն ունեցողների բասկամարտում Հունաստանից մինչև Ճապոնիա։ Մալադուեմ։ Գնդի հրում մարզաձևում դեռ նորեկ է, բայց վճռական, ինչպես այս, այնպես էլ հաջորդ տարվա պարալիմպիկ խաղերից հաղթանակով վերադառնալու հարցում։ Գունդը էլի երկաթ է, քաշ է կշռում ձեռքիդ մեջ, պիտի հետը լեզուգը, ես։ Գիտեմ, որ միակս է, բայց տանջում եմ, ասում է ձեռքն ու ինքը կհանգստանան, երբ մեդալով տուն գան։ Մրցումներից հետո որոշ ժամանակ բուժումների կգնամ, որովհետև մեծ վնասվածքներ եմ ձեռք բերել, բայց հիմա ամեն ինչ անտեսում եմ։ Անում ենք այն, որը դժվար է, որը մեծ ջանք է պահանջում, մենք գնում ենք դրա հետևից։ Կյանքը հետախույս Սարգսի համար գլխի վայր շրջվեց 2014-ին, երբ մարտական առաջադրանք կատարելիս ականի պայթյունից կորցրեց երկու ոտքերն ու աջ ձեռքը։ Ես վիրավորվելուց անմիջապես հետո հասկացել եմ, որ պետք է ամեն ինչ անեմ, որ ոտքի կանգնեմ։ 10 տարեկան եմ, հուլիս ամսին 10 տարեկանս նշեցի ու ամեն ինչ վիրավորվելու օրը ամեն տարի նշում եմ, որտեղ վերածնվել եմ։ Երեք վերջույթ մեկ օրուն կորցրած ու կյանքը միայն մեկ բասկով նորովի սկսած Սարգիս Ստեփանյանն այսօր մյուսներին է օգնում ոտքի կանգնել։ Ոնց ես, ախպեր ջան։ Պատճեն։ Լավ ես։ Լավ դուք։ Ձախ ձեռքով ձեռք սեղմումներ ու ձախ ուսով գրկախառնություններ մարզասրահ մտնող ամեն մարզիկի հետ։ Անյուտան մեզ մի քանի ամիս է միացել է։ Բոլորի անունը հիշում է, բոլորին ոգևորելու խոսքերը տեղում գտնում։ Հարամարտ սպորտաձևով բավական հաջողություններ է գրանցում, 180 կիլոգրամ եւ ավել կարողանում է պարկած ծանրաձող իջացնել ու բարձրացնել, ինչպես որ ամենաուժեղ տղեն է ու իր մասին հենց շատ ենք լսելու։ Հե Ռոմ ջան, 100%։ Հիմնել ու ղեկավարում է Հաշմանդամային սպորտի ֆեդերացիան եւ Լեգենդներ մարզասրահը։ Այն միակն է Հայաստանում ամբողջությամբ հարմարեցված հաշմանդամների համար։ Տարբեր հաշմանդամություն ունեցող մարդիկ են մեզ մոտ մարզվում, բացարձակ անվճար։ Հաշմանդամություն ունեցող 14 տարեկանը լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բոլորը անվճար մեր մարզասրահից օգտվում են։ Իսկ վերականգնողական կենտրոնից միայն ծառայության ժամանակ հաշմանդամություն ձեռք բերած, այսինքն զինվորական հաշմանդամություն ունեցողն են անվճար։ Չեմ կարողը, չեմ ուզում ու մյուս բոլոր չեմերն այս մարզասրահում տեղ չունեն, ներկա ու ապագա լեգենդներ են մարզվում, ասում են։ Մեծ ընտանիք ենք դարձել, վիրավոր տղաների մեծ ցանկված արդեն մեզ հետ են, մեզ միացել են, մեր կենտրոնում վերականգնվում են, մարզվում են, երկիր են ներկայացնում, որը ինձ մոտիվացնում է, որը ինձ ապրեցնում է։
Հենց այստեղ մարզված մարզիկներ նորեր առաջ վերադարձան Մոլդովայից, չեմպիոնի ու փոխ-չեմպիոնի տիտղոսներով, Պարաբասկա մարտի աշխարհի առաջնությունից բերելով 17 մեդալ, որից 9 ոսկի։ Նրանց մեդալները հուզմունքով է հաշվում, բայց իր բերած մեդալների քանակը չգիտի։ Հաշվելու համար առնվազն 20 տարի դեռ կա, ասում է։ Երբ որ սպորտը կթողեմ, այն ժամանակ այլ է հաշվել։ Սարգսի համար անհնարին ոչինչ չկա, ուժը ներսում է հայացքը առաջ։ Լավ ալինել։ Սա մեր վերականգնողական կենտրոնն է։ Ոտքի կանգնեցնելու նրա պլաններն ավելի հեռուն են գնում։ Այսօր մեր երկիրն է հայտնվել անվասայլակի վրա։ Եվ ամեն մեկս, եթե լինենք մեր տեղում, մեր երկրի մասին մտածող, կանգնենք իր կողքը, արարենք, ստեղծենք, ինձ պահենք, հավատացեք, մեր երկիրը նույնպես անվասայլակից վրայից ոտքի է կանգնելու, քայլելու է ու միջև անգամ հաղթանակներ է կերտելու։ Օլիմպիական մրցամարտից առաջ Սարգսը հաճախ է մոտենում կշեռքին, սովորականից ավելի է քաշ գցել։ Մոտավորապես 85 կիլո եմ առանց պրոթեզների։ Պարալիմպիկ խաղերը Փարիզում կանցկացվեն օգոստոսի 28-ից հոկտեմբերի 8-ը։ Սարգիս Ստեփանյանը մրցադաշ դուրս կգա օգոստոսի 30-ին։ Մի փոքր հուզված է, բայց վճռական։ Գնդի հրում մարզաձևում հաղթանակը սանտիմետրերի հարց է, ինչպես այս կյանքում գրեթե ամեն ինչ։ Պետք է ամեն վարկյան գնահատել, ապրել այնպես, որ հետո չփոշմանել։ Եվ այսպես ժայռի վրա լիարժեք կյանքը Սարգսի համար չի սահմանափակվում մարզական հաղթանակներով։ Կյանքից նա վերցնում է առավելագույնը՝ ժայռեր մագլցելիս։ Օպա։ Կնոջ հետ Վենետիկում կամ Սևանի ափին զբոսնելիս։ Դենայ։ Հոր դրած սուրճը վայելելիս։ Որդու հետ ցամաքում մրցում է, մի ձեռքով աթոռ բարձրացնում։ Էսի շատերը կան են եկող։ Սան ջրում ուսերին է նստեցնում։ Շուրգ է գասպա։ Չեմ գա։ Հանա դիկի շուրա գալի ձասպա շուրգ է գա։ Հանձնվում է, բայց միայն Սևանի ալիքներին։